Շնորհակալություն, պարոն փոխվարչապետ, հարգելի գործընկերներ, ձեր թույլտվությամբ 37-ից 42-րդ նախագծերը մեկ փաթեթով ներկայացնեմ, որովհետև սրանք հավելյալ ներդրումային, կապիտալ ներդրումային ծրագրերով նախատեսված ուրեմն միջոցառումներն են, եթե դեմ չեք իհարկե։ Այդ դեպքում առաջարկում եմ 38-ից սկսել։ 38-ից։ Շատ լավ։ Օրակարգի 38-րդ հարցով առաջարկվում է, նախ մինչև նախագծերին անցնելը ասեմ, որ սա նախագծերի մի մեծ փաթեթ է, որը միտված է կրթության որակի բարձրացմանը, թե բովանդակային տեսակետից, թե շենքշինությունների ֆիզիկական վիճակի տեսակետից, որը անմիջապես եւ ուղիղ ազդեցություն ունի կրթության որակի վրա, եւ այս նախագծերի տասնյակ ուսումնական հաստատություններ ներառվում են կառուցման, վերակառուցման ծրագրերի մեջ, դրանց թվում են նաեւ բազմաթիվ բուհեր, ուսումնական հաստատություններ, կան նաեւ սպորտային կառույցներ, մշակութային օբյեկտների եւ գիտությանը վերաբերյալ նախագծերը արդեն կներկայացնենք հաջորդ նիստերի ընթացքում։ 38-րդ նախագծով առաջարկում է 834 միլիոն դրամ հատկացնել Հայաստանի Հանրապետությունում ռոբոտատեխնիկական դպրոցներում ռոբոտատեխնիկական լաբորատորիաներ ստեղծելուն, գումարը հատկացվում է առաջատար տեխնոլոգիաների ձեռնարկությունների միությանը, թվով 284 լաբորատորիա ստեղծելու համար։ Գիտեք, որ Հայաստանի Հանրապետության հանրակրթական դպրոցներում այս պահին արդեն գործում է շուրջ 350 նման լաբորատորիա, և հետազոտություններն էլ ցույց են տալիս, որ ինժեներական մտքի և զարգացման համար, տեխնոլոգիական մտքի զարգացման համար սրանք լավ ներդրումներ են և հետագայում ազդեցություն են ունենում տնտեսության վրա։ Մենք այս հարցը քննարկել ենք կոմիտեում, ֆինանսական կոմիտեում, և նաև քննարկել ենք հաջորդ փաթեթի ներդրման հարցը։ Պայմանավորվածություն է ձեռք բերել, որ այս տարի կրթության, գիտության, մշակութային և սպորտի նախարարությունը կհրավիրի դաշտում այլ խաղացողների պիլոտային ծրագրեր իրականացնելու համար, և արդեն հաջորդ, այսպես ասած, լոտի համար, փաթեթի համար կհայտարարվի մրցույթ։ Սրանով ստեղծում է 284 լաբորատորիա 284 դպրոցներում։ Ձեր թույլտվությամբ անցնեմ հաջորդ նախագծին, 37-րդ հարցին։ Հայաստանի Հանրապետությունում 12 ամյա կրթության անցման ժամանակ ամենավատ ֆիզիկական պայմաններ ունեցող դպրոցները հատկացվել են ավագ դպրոցներին, և մենք հաճախ նաև բովանդակային առումով ենք բողոքում ավագ դպրոցի չկայացման մասին և բովանդակության մասին, բայց նաև ֆիզիկական պայմանը, ինչպես արդեն նշեցի, ուղիղ ազդեցություն ունի որակի վրա, և այս նախագծով մենք պատրաստվում ենք թվով 5 դպրոց ամբողջությամբ կառուցել, քանդել, սրանք շպիլկաձև շինարարության ձևով կառուցված դպրոցներն են, որոնք սեյսմիկ անվտանգության տեսակետից շատ խնդրահարույց են, և արագ կառուցման, քանդման և կառուցման անհրաժեշտություն ունեն։ Դրանք են Մասիսի թիվ 5 ավագ դպրոցը, Ալավերդու Սայատնովայի անվան թիվ 8 ավագ դպրոցը, Երևանի թիվ 109 ավագ դպրոցը, Դեմիրչյանի անվան թիվ 139 ավագ դպրոցը և Հրազդանի թիվ 10 ավագ դպրոցը։ Մենք այս նախագծով գումարներ ենք հատկացնում 129.8 միլիոն դրամ նախագծանախահաշվային փաստաթղթերը պատրաստելու համար, հետագայում գումար հատկացնելու դրանց կառուցման համար։ Սույն նախագծով թվով 6 ավագ դպրոցների վերակառուցման նախագծահաշվային փաստաթղթերի մշակում է տեղի ունենալու ևս 6 դպրոցների դրանց վերանորոգման համար։ Ըստ էության, եթե հաշվի առնենք, որ անցած տարի մենք 5 ավագ դպրոց վարկային ծրագրով ամբողջությամբ վերակառուցել ենք և հանձնել ենք շահագործման, այս տարի վարկային ծրագրով 8 ավագ դպրոց նույնպես մրցույթով, արդեն մրցույթները անցկացվել են, միայն մեկին է չի անցկացվել, կսկսվեն շինարարությունը, մենք գործ ունենք հանրակրթության ոլորտում դպրոցաշինության լայնածավալ ծրագրի հետ։
Օրակարգի 39-րդ հարցով ուրեմն գումար է հատկացվում Արմավիրի տարածաշրջանային պետական քոլեջում շինարարական աշխատանքների իրականացման համար, Շիրակի տարածաշրջանային պետական քոլեջում շինարարական աշխատանքներ իրականացնելու համար։ Ասեմ, որ այս դպրոցներին ԵՄ-ն, եթե չեմ սխալվում, 5 տարի առաջ կամ 6 տարի առաջ հատկացրել է բավականին թանկարժեք սարքավորումներ, որոնք մինչև հիմա չեն կարողանում շահագործվել շենքային պայմաններ չունենալու դեպքում, եւ այս ուրեմն ուսումնական հաստատությունները ունեցել են նախագծեր, բայց մինչև հիմա ուրեմն շինարարական աշխատանքներ չեն իրականացվել եւ այդ սարքերը չեն օգտագործվում։ Բացի այդ, նախագծանախահաշվային փաստաթղթեր պատրաստելու համար մենք շուրջ 36 միլիոն դրամ հատկացնում ենք, թվով 30 դպրոցներում նախագծանախահաշվային փաստաթղթերի մշակման համար, սա հանրակրթական դպրոցներն եւ թվով 10 ավագ դպրոցներում նախահաշվային փաստաթղթեր պատրաստելու համար, ներառական կրթության համար համապատասխան պայմաններ ապահովելու համար։ Նախագծի 40-օրակարգի 40-րդ հարցով մենք մի շարք բուհերում ուրեմն շինարարական եւ վերակառուցման աշխատանքներ, ինչպես նաեւ նոր տեխնոլոգիաների ներդրման համար, տեխնիկական վերազինման համար հատկացնում ենք միջոցներ, ուրեմն նախագծանախահաշվային աշխատանքներ իրականացնելու համար մոտավորապես 68 միլիոն դրամի չափով, դրանք են ագրոճարտարագիտական լաբորատորիայի գերազանցության կենտրոնի ստեղծումն է ագրարային համալսարանում, ուրեմն ուսանողական ավան հիմնադրամի շենքի վերանորոգումն եւ գույքով ապահովումն է, Հայաստանի ֆիզիկական կուլտուրա եւ սպորտի պետական ինստիտուտ ՊՕԱԿ-ի շենքի վերանորոգումն է, Երևանի պետական կոնսերվատորիայի ՊՕԱԿ-ի շենքի վերանորոգումն է եւ Գորիսի պետական համալսարանի ՊՕԱԿ-ի շենքի վերանորոգումն է։ Ուրեմն այս նախագծերը կատարելուց հետո ընդհանուր վերանորոգումների եւ կահավորման գումարը կկազմի մոտավորապես 1.7 միլիարդ դրամ։ Հարց 41-ով ձեր քննարկմանն է ներկայացնում, թվով 2 նախնական եւ միջին մասնագիտական ուսումնական հաստատությունների շինարարական աշխատանքների նախագծանախահաշվային փաստաթղթերի մշակման համար միջոցներ հատկացնելու հարցը, Երևանի թիվ 8 արեստագործական պետական ուսումնական ՊՕԱԿ-ում եւ Երևանի Արնո Բաբաջանյանի անվան պետական երաժշտական մանկավարժական քոլեջում և թվով 3 նախնական արեստագործական եւ միջին մասնագիտական ուսումնական հաստատություններ շինարարական աշխատանքների իրականացման համար, դրանք են Երևանի թիվ 8 արեստագործական պետական ուսումնական ՊՕԱԿ-ն է, Երևանի Արնո Բաբաջանյանի անվան պետական երաժշտամանկավարժական քոլեջն է եւ Բերդի պետական քոլեջն է, սա գումարը կազմում է 883 միլիոն դրամ։ Օրակարգի 42-րդ հարցով արդեն նախագծանախահաշվային աշխատանքներ եւ փաստաթղթեր պատրաստելու համար ձեր քննարկմանն է ներկայացվում 3 դպրոցում նման աշխատանքներ իրականացնելու հարցը եւ միջոցներ հատկացնելու հարցը, դրանք են Շանշայանյանի անվան սպորտային գեղարվեստական մարմնամարզության եւ ակրոբատիկայի օլիմպիական մանկապատենական մարզադպրոցը, հեծանվային սպորտի օլիմպիական մանկապատենական մարզական դպրոցը եւ թիավարության մարզաձևերի օլիմպիական մանկապատենական մարզադպրոցը ՊՕԱԿ-ի մարզադահլիճի եւ վարչական տարածքի վերակառուցումը։